Հարև ձեզ, ունի սիտաս երեկին, մենք նամակ էին վերել համակարգչողին, որ փոխանցի գլխավոր քարտուղարին։ Այսօր ուզում ենք հանդիպենք և հասկանանք ընթացքը այդ նամակի, պատասխանը կամ իրավիճակը։ Դրա համար խնդրում ենք Բրեդլի Բուրետոյի հետ մեզ թույլ տան հանդիպել։ Ինչպես? Ով է փոխարինում նրա հետ։ Սիրում եք անկ երբրում չէ։ Ստեր չի ինքը բավ։ Ոչ Մարիան օգնական, որևէ լա իր որ ընդունել են համար։ Հիմա կգան երևի որեն ժամանակ։ Երբ կգան։ Պատասխանում չի։ Իսկ որևէ մեկը տեղյակը հաստորեն շենքը առանց ղեկավարության է հիմա։ Չէ, առանց ղեկավարության չի, բայց ձեր դիմումը ով որ ընդունել է, ով որ զբաղվում է այդ հարցով, ինքը դիերքի մեջ։ Գոնե մեզ ասեք, դուք ինքը քողարկել դուքալ գրասենյակ, պարտադիր չէ ստերի անձը։ Հա, հիմա դա իրանք են ընդունել։ Հիմա ով որ հիմնականում հիմա դա ղեկավարում է, այսինքն Պարոն Աջարյան, մեր խնդրանքը հետևյալն է այս դեպքում ձեզ։ Ճշտենք, երբ են լինելու երկրում։ Հստակեցնենք, որ մենք ակնկալում ենք հանդիպում, և մեզ ասեն որևէ մի օր, մի ժամ, երբ կարող ենք։ Եղավ, ես տեղ եմ բայեմ, հիմա տեղեկացրեք որևէ մեկին, որ մենք իմանանք երբ։ Չէ, ես օգնականին, Բրեդլի Բուրետոյի օգնականին տեղեկ կպահեմ, որ ահա, ահա, որ դուք ուզում եք ընդունելություն ենք։ Եվ մեզ եթե հնարավորը ասեք երբ եկա, որ մենք իմանանք։ Ես կոնկրետ ես չգիտեմ։ Հասկանալի, եթե դժվար չէ օգնականից ճշտեք, որ մեզնից խնդրեցին հեռախոսահամարներ, կոնտակտներ, ասացին, որ Բրեդլի Բուրետոյին գալու ամսի 30-ին, և 30-ին կզեկուցեն, և մեզ այնց կանտակտային վրձը, որ մեզ ծանգեն տեղ պայն, թե ասինքի երբ ենք հանդիպելու, ինչ ենք անում։ Որվա համար պայմանավոր։ Հա, պայմանավոր։ Մենք տվեցինք իրենց կոնտակտներ, և սպասենք իրենց հնարձականքին։ Ոչ կային կապած ծեղով, այլ, ոչ կային դրենք, որ ձեմ անում։